Սահմանադրության 104-22 մասի համաձայն ազգային ժողովի նախագահը ապահովում է ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Ես ուզում եմ ձեզ հարց ուղղել, թե ինչու դուք չեք ապահովում ազգային ժողովի բնականոն գործունեությունը կապված այն իրավիճակի հետ, որ ազգային ժողովի 1/4-ի ստորագրություններ են հավաքվել և հանձնաժողովը ըստ էության չի կարող գործել, այսինքն իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովը, որը դուք հայտարել եք, որ որևէ խնդիր չկա, այն ստեղծված է եւ այն պետք է գործի, մենք ունենք քաղաքական կամք դեկտեմբերի 5-ին, այդ հանձնաժողովը փաստորեն չունի կազմ։ Եվ խորհրդարանի ցանկացած հանձնաժողով, մշտական, ժամանակավոր, քննիչ հանձնաժողով, եթե չի գործում, նշանակում է խորհրդարանի ինչ-որ մարմին չի գործում։ Եթե ինչ-որ մարմին չի գործում, նշանակում է խորհրդարանի նախագահը չի կարողանում ապահովել խորհրդարանի բնականոն գործունեությունը։ Ինչ է պատճառը, պարոն Միրզոյան, ինչով ձեզ օգնենք, որ կարողանաք բնականոն գործունեությունը ապահովել, պարոն Միրզոյան։ Հարգելի պարոն Էդմոն Մարուկյան, ես ձեր օգնության կարիքը բնավ չունեմ, կարծում եմ, որ որպես փորձված իրավաբան դուք պետք է շատ լավ հասկանայիք, որ ազգային ժողովի նախագահը այդ քննարկվող հարցի առնչությամբ իր իրավասությունների շրջանակներում ինչ պարտավոր էր եւ կարող էր անել, արել է։ Մնացյալը, թիվը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկվում է ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում։ Պատգամավորները իրենց քվեարկության մեջ ազատ են, կարող են քվեարկել կողմ, դեմ, ձեռնպահ, կարող են չքվեարկել, ինչպես եւ որևէ այլ օրենսդրական նախաձեռնության դեպքում։ Մեղադրել ազգային ժողովի նախագահին պատգամավորների քվեարկության որևէ այս կամ այն արդյունքի մեջ նշանակում է ինստրում են թարապես լավ չհասկանալ սահմանադրության տրամաբանությունը։ Ես ձեզ խորհուրդ կտայ, եթե դուք օգնություն եք առաջարկում, դիմել այլ իրավաբանների օգնությանը ձեր համար այս հարցը պարզելու համար։ Քվեարկություն։